Հայաստանը թույլ է տվել 1000 հատ սխալ, բայց երկու սխալ է թույլ տվել, որոնք ճակատագրական են եղել։ Սխալներից մեկը հետևյալն է. Հայաստանը ճիշտ չի հաշվարկել իր ուժերը, իր չափը չի ճանաչել, եւ երկրորդ, Հայաստանը ճիշտ չի հաշվարկել հակառակորդի ուժերը, եւ այս պայմաններում տեղի է ունեցել Ադրբեջանի հարձակում, եւ մենք ցավալիորեն շատ դաժան պարտություն ենք կրել։ Եւ այսօր մենք չունենք այլևս, ոչ միայն Արցախ չունենք, այլ նաեւ չունենք այդ հողի վրա ապրող գեթ մեկ արցախահայ։ Այսինքն, եթե այդ գիտակցումը լիներ, 2019-ին գուցե այլ որոշում կայացվեր, հաշվի առնելով այդ լեգիտիմությունը։ Միանշանակ, եւ Նիկոլ Փաշինյանը ուներ այդ լեգիտիմությունը, բայց ինչ արվեց, ուրեմն նաև ընդդիմության կողմից, բայց ես միայն ընդդիմությանը չեմ մեղադրում։ Ես կասկած չունեմ, եթե Նիկոլ Փաշինյանը հայտարարեր, իրեն ծափահարողների մի մեծ հատված իր դեմ դուրս էր գալու։